Ողջույն սիրելի բարեկամներ։ Մենք լրագրողներով, ուրեմն այսօր ստորագրահավաք ենք սկսում։ Մի քանի լրագրող ենք դեռ հավաքվել։ Լրագրողներ հանուն անվտանգ Հայաստանի Հանրապետության, քանի որ շատ մեծ դժվարություններ ունենք այս վերջին տարիներին եւ պատերազմից հետո խոչընդոտներ կան ինֆորմացիա ստանալու եւ փոխանցելու, դրա հետ մեկտեղ տեսնում ենք, թե ինչպես ինքնակոչիկ լրագրողներ, ձեղցանիկներ, այսպես ասած, օգտատերեր, բլոգերներ, այդ թվում օտար երկրա, գնում են, նկարում են մեր սահմանները, հետո հրապարակում են, բայց մենք տեղացի լրագրողներս չենք կարողանում գնալ, որտեվ արհեստական խոչընդոտներ են ստեղծվել իշխանության կողմից նաև, եւ ես նյութական մասն եմ ուզում ասեմ, որ բոլոր լրագրողի падգամորին ուն ասեց, ասում է Բալիևի հեչ մեղչունի։ Լավ ասեցին, որովհետև մենք պետքա մեքենաներով գնանք ինչ որ միտեղ, մեզ պետքա նաև թույլ տան, Հայաստանի մի մասը դարձելա սահմանային գոտիներ, ամենուրեք չի, որ դու կարող ես արխային գնաս, մեկ էլ կներեք մի հատ էլ ընկնես գերի։ Ես ներկայացնեմ լրագրողներին, որ այս պահին են Արմինե Եփրեմյան, Նաիրա Փայզյան, Լիա Սարգսյան, Արմեն Հակոբյան, Էդվարդ Սարիբեկյան, Թագուի Թովմասյան եւ Ասլանյան։ Ինչ ասեցի, կներեք։ Թագուին չի նեղանում, հիմա մարդ էր սայթակում ունեցավ, լավ մի լրջին տվեք, կարող եմ խնդրել Նարնիկ Իրակոսյանը, ձեր խոնարծարան, որ խնդրեմ, կասես մենք այսօր ինչ նամակ ենք ստորագրահավաք անում և ում ենք ներկայացնելու, կուզես Նարդու… Քանի որ քո ձայնը եթերային է։ Եթերայինի կամ չեթերայինի հարցը չի, ես պարզապես հանրությունը այսօր զրկված է բազմակողմանի լրատվություն ստանալու, իսկ մենք լրագրողներս նաև զրկված ենք, խախտվել է, կոպտորեն խախտվել է մեր իրավունքը։ Մենք լրագրող ենք, գործող լրագրողներ ենք եւ դաշտում շատերը կփաստեն, որ վերջին ամիսներին առհասարակ մենք տեղեկություն ստանում ենք այս գյուղապետին զանգելով, այն գյուղապետին զանգելով եւ COVID-ներին, այո, այսինքն սահմանամերձ բնակավայրերում ապրող մեր հայրենակիցներին ընդհանրապես իրենց պատմածով ինֆորմացիա ենք փորձում սարքել եւ այդ ինչու սարքել, որովհետեւ այստեղ արդեն պրոֆեսիոնալիզմը բացակայում է, ներկայության էֆեկտը չկա, այո, եւ փաստավավերագրություն չեն կարողանում ենք ստեղծել, չեն կարողանում ըստ էության պատմեց այդ պահի տրամադրության տակ կարող ու մարդը լինել, չէ՞, կամ ինչ որ մի մեկից լսած ինֆորմացիա մենք ստիպված ենք հավատալ եւ ասել, որ սա ենք ստացել, եւ հանրության նկատմամբ լրագրողների նկատմամբ առաջանում է անվստահություն, եւ ես կարծում եմ, որ սա այս ամեն ինչը միտումնավոր է արվում, այսօր ամենակնարու օրինակը դաշտը հնարավորինս ոչ պրոֆեսիոնալ, դաշտը հնարավորինս պարակտված եւ իբր հակահայ, ինչ արվում է ապատեղեկատվություն տարածելու համար, նման բան չկա, լրագրողները շարքային քաղաքացիներ են, ել ավելի կարող եմ ասել, մեր բոլորի սիրտը ցավում է այս երկրի համար, կա լրագրող, որ ճուզենա ամուր ուժեղ պետականություն եւ պետություն ունենա, կա լրագրող, որ ճուզենա ունենա իշխանություն, որը կարող է ցանկացած մեկի հետ այսպես ուժի դիրքից խոսել, ուղիղ ողնաշարով կանգնած, կա, ասեք, բոլորը լրագրողներ, իհարկե ոչ, մեր յուրաքանչյուրի սիրտը ցավում է, յուրաքանչյուրը սրտացավ քաղաքացի են, բացի այն, որ ցավում է, մենք պետք է տիրապետենք այդ ինֆորմացիան եւ այդ աղբյուրը փակելուց, զրկելուց արդեն անհարմարություն է հանրության համար առաջին հերթին, քանի որ լրագրողը հենց հանրության շահերից ելնելով է աշխատում, ու եւ երբ որ սկսել են այս իշխանությունների օրոք հատկապես ասում են, որ լրագրողները սրան նրա շահերն են անում կամ այս գումարով են, ես միշտ ասում եմ, այո, մենք շահեր ունենք, այդ շահերը հանրության շահերն են,
Այո, եթե մենք աշխատում ենք, իհարկե մենք հոնորար ենք ստանում, դա էլ մեր փողն ու վաստակն է։ Պետք չի մեզ խառնել ինչ որ այլ օտարածին էլեմենտների հետ, ու ստեղծել այս ճահճային իրավիճակը, ճիշտ եմ թե՞ չէ, Արմինե ջան։ Ճիշտ, եւ ավելին ես կասեմ, մեղադրել նաեւ դերակցողներին ադրբեջանական քարոշցություն իրականացնելու մեջ, ընդ որում չեմ ատլանաշելով կոնկրետ անձանց եւ տեղեկատվության տարածող աղբյուր շեշտելով հենց լրագրողներին, սա եւս կոպտագույն խախտում է եւ մենք մեր իրավունքներն ու շահերը պաշտպանելու իրավունք ունենք եւ սա դեռ սկիզբն է։ Համոզված եմ, որ իմ գործընկերները տեղում ավելի զորք քայլեր կմտածան եւ մենք փորձենք դա իրականություն դարձնել։ Սա նաեւ կոչ է մյուս լրագրողներին միանալու, մենք դեռ ժամանակ ունենք ստորագրահավաքում։ Մենք ստորագրահավաքը շարունակելու ենք մինչեւ վաղը 3-ին ժամը 18:00-ին, Թագուհին Ասլանյան ցուցակներն իր մոտ են լինելու, եթե որևիցե մեկը ցանկություն ունի աշխատանքային ժամերին մոտենալ եւ ստորագրել, թող դիմի Թագուհուն, իսկ եթե հնարավորություն ունի, մենք վաղը այս ժամին նորից այստեղ ենք լինելու, ժամը 18-ից այստեղ ենք լինելու, Գարեգին Նժդեհի արձանի մոտ։ Միաժամանակ նաեւ մենք հնարավորություն ենք տվել մեր գործընկերներին էլեկտրոնային ձեւով իրենց համաձայնությունը եւ ստորագրությունը տալ, այնպես որ մենք դեռ մի ամբողջ օր 24 ժամ ունենք ստորագրությունը դնելու եւ այդ համապատասխան ստորագրություններով գրությունը ուարկելու էլեկտրոնային եղանակով համապատասխան գերատեսչություններին, ու որ նշել ենք մեր հայտարարության մեջ։ Բայց ես այստեղ մի շատ կարեւոր բան եմ ուզում ընդգծել, որ երբ որ քննարկվում էր այս նախաձեռնությունը, նաեւ մեր գործընկերների մոտ կարծիք կար, որ լրագրողները, դե բնական է, լրագրողները աշխատում են որոշակի կորպորացիաներում եւ կան որոշակի կորպորատիվ շահեր, եւ լրագրողները կարող են չհամաձայնվել, որոշ լրագրողներ կարող են չհամաձայնվել ստորագրել դրատակ։ Մենք հավաստիացնեցինք այն ժամանակ, էլ հիմա էլ ես կրկնում ու հավաստիացնում, հարգելի գործընկերներ, ես ձեզ հավաստիացնում եմ, այստեղ կանգնած մարդիկ հավաստիացնում են ձեզ, որ այստեղ ոչ մի կուսակցական կորպորատիվ շահ չկա։ Իհարկե, սա քաղաքական ակցիա է, սա քաղաքական քայլ է, քաղաքական նկատառում ու քաղաքական նպատակ ունի, բայց այստեղ ոչ մի կուսակցություն, ոչ մի կուսակցական պատվեր գույություն չունի, այսինքն միայն Հայաստանի Հանրապետության։ Այո, որովհետև այն տարածքները, որ այսօր վտանգված են, մեր երկրի տարածքներն են, մենք այդ երկրի քաղաքացիներն ենք, մենք այդ երկրի բարիքներից օգտվողներն ենք, ու եթե Աստված մի արասցե լինի էլի արհավիրք, ինչպես անցյալ տարի աշնանը, էլի մեր երեխաներն են այդ սահմանին կանգնելու, էլի մենք ենք գնալու այդ ամեն ինչը, այնտեղ ռմբակոծությունների ու գնդակների այդ տարափի տակ լուսաբանելու։ Մենք ուզում ենք դա, մենք ուզում ենք, որ բանը հասնի դրան, իհարկե ոչ, դրա համար այսօր պետք է անել ամեն ինչ, որ հարցը դրան չհասնի, եւ այն գերատեսչություններում, որ դիմել ենք, ասեք, վարչապետին, ազգային անվտանգության ծառայությանը, արտաքին գործերի նախարարությանը, ոստիկանությանը, էլի մեկն էլ կար, ցույց կտաս, հա, թուղթը ցույց կտաս, այն ումը որ դիմել են, լիա ջան, մի քիչ մոտիկ արի, հեսա քեզ բան պետք է հարց դիմել ենք, դրանք այսօրվա իրավիճակից դուրս գալու համար պատկան մարմիններն են, այդ մարմինները եւ պաշտպանության նախարարությանը, այո, մենք նրանցից պահանջում ենք, մենք նրանցից պահանջում ենք, որ կազմակերպեն ժուռնալիստների այդ հնարավոր կամ առկա ճգնաժամային տարածքներ։ Այո, համապատասխան։ Դա լինի պարբերաբար, մեզ կասեն, այո, մեզ կասեն, որ անվտանգ է, թող մեզ տան ուղեկցողներ, եթե անվտանգ է, լրագրողի համար անվտանգ է, եւ այդքան պատկան մարմիններ, ասենք ուժային մարմիններ չեն կարողանում մի քանի լրագրողի անվտանգությունը պահել, արդեն ինքնին կասկածի տակ է ընկնում ամբողջ երկրի անվտանգության, ամբողջ երկրի սահմանների, այդ սահմաններում կանգնած հազարավոր զինվորների անվտանգության հարցը։ Այսինքն այս քայլը պարտադիր է, այս քայլը պետք է անպայման արվի, այլապես կասկածի տակ է ցանկացած իշխանությունների կողմից հնչած ցանկացած խոսք։ Ես ձեր ես մի բան եմ
շատ երկար եկեք չխոսենք։ Չէ, գիտեք, ես ուզում եմ լիայն ներկայացնել։ Եթե իրենք ճիշտ են, թող մեզ տանեն, մենք էլ համոզվենք, որ իրենք ճիշտ են։ Այո։ Գուցե գովասանքի խոսքեր էլ ասեն։ Հա, չէ, ուրիշ բան եմ ասում։ Նայեք, մենք դուժած լրագրողներ, որ ասում ենք, եսի մասին չեմ խոսում, ուզում եմ անընդհատ մեր այս խեղճ լիայի պատմություններով։ Աղջիկը գնում է եւ փակում են ինֆորմացիան։ Նույնիսկ վերջին շրջանում Էջմիածնի ԵԿՄ-ի գրասենյակում նրան քաշքշել են, հա? Մի հատ պատմեմ, ոնց հա ստացվում, որ այդ մարդիկ լրիվ ոնց որ, չգիտեմ, նկարագիրել չեմ ուզում, պիտակներ էլ չեմ ուզում դնել, բայց լցվել են լրագրողների դեմ։ Ինչ հա թե դու ասենք վարչապետին հարցես տվել Շուշին մերնա թե ոչ կամ եսիմինչ, դեմ գիտեն թե ինչ, բայց ասենք շատերին չգիտեն դեմքով, բայց հենց լրագրող են լսում։ Լավ, քանի որ արդեն գիտեք, որ առողջական խնդիրներ ունեմ եւ երկար խոսել չեմ կարող, լրագրողների նկատմամբ ապատելության ֆոնը ձևավորվել է այս իշխանության գալուց հետո եւ դա ակնհայտ է բոլորի համար, եւ ապատելությունը ոչ միայն լրագրողների նկատմամբ, այլ քաղաքացին քաղաքացու նկատմամբ։ Ես չեմ ուզում անդրադառնալ այն իրադարձություններին, որ դեղի են ունեցել իմ նկատմամբ, նույն ԵԿՄ-ում կատարված է, վարչապետին Շուշայի վերաբերյալ հարց տալուց հետո իմ դեմ սկսված արշավները, ես ուզում եմ շեշտել միայն հետևյալը, որ լրագրողի գործառույթը, լրագրողի աշխատանքը շատ ավելի լուրջ է, քան ուղղակի ասուլիս գրելը, եւ մենք այսօր համախմբվելով պետք է ապացուցենք, որ այո, լրագրողի գործը շատ ավելի լուրջ է, եւ պետք է մենք ամեն գնով հասնենք նրան, որ լրագրողին տրվեն երբեմն այն ազատությունը, որ մենք ունեցել ենք այս կամ այն մարզ գնալիս եւ Հայաստանի մասին եւ առհասարակ ցանկացած լրատվություն փոխանցելիս։ Այսօր տեղեկատվական բլոկադա է եւ սա տեսնում ու լսում են բոլորը, եւ ուղղակի կոչ ու խնդրանք գործող իշխանությանը, եթե ձեր գործողությունների մեջ չկա, ապա եթե ձեր գործողությունների մեջ չկա հակապետական քայլեր, թույլ տվեք, որ լրագրողները գնան սահմանամերձ հատվածներ եւ լուսաբանեն այն, ինչ այնտեղ տեղի ունենում։ Այսքան ու թերևս։ Շնորհակալություն։ Սահմանամերձի համար խնդրում եմ Բագրատ ջան, Մագրատ Մովսիսյանն է ներկայացնեմ լրագրող։ Ուղղակի մենք երևի դրվագային պետք է ասենք ինչ նկատ ունենք։ Վերջերս Լապշինը, որ այդքան մենք սիրում ենք, պետք է անուններ հնչեցնենք։ Պատմի ինչ եղավ, ինչի մենք չենք կարողանում գնանք, ու այս մարդը ինչի է այդ ձևի բաներ անում։ Ողջունում եմ բոլորին։ Անախ եւ առաջ խնդիրը սահմանամերձների ինչքանով է լուրջ, որտեղ ելնելով ազգային անվտանգություններից որոշեց կառավարությունը, որ պետք է սահմանապակի նկարահանումները եւ տեղեկատվության համադուն ազգաբնակչությանը սահմանամերձ գոտիներից, դա ոչ միայն Ադրբեջանի սահմանը, այլ բնականաբար նաեւ Իրանի եւ Թուրքիայի։ Եվ մայիսի 7-ին բլոգեր Ալեքսանդր Լապշինը իր Edge-ում տեղադրում է մի լուսանկարների շարք, որտեղ պարզ երևում է այն բոլոր անվտանգության գոտիները, բոլոր այն մեր կողմից փաստացի պաշտպանական բոլոր հարմարությունները, որը բոլոր տեսակետից անթույլատրելի է։ Այդ պարագայում առաջանում է հարց, ով է տվել այն թույլատրությունը, կոնկրետ ինքը նկարանում կատարելը Մարկարա համայնքում, որը կպաս… Եվ կներես հավելեմ, նաև Սյունիքում կարևոր դիրքեր են նկարել, նույնիսկ ռուսական զորքերի դիրք, որման ձևն է երևում։ Գիտեք, հարցը այն չէ, որ կարող էր ինքը լուսաբաներ պարզապես, բայց ինքը տեղադրում է լուսանկարներ, որոնք արդեն իսկ անթոլիատրելի ազգային անվտանգության տեսակետից, որտեղ դա նույն բան, ինչ որ զինվորականը լուսանկարի իր տանկը ամբողջ իր համարով ամինչով, այսինքն դա եթե բանակում դրա համար այն դեպքում, երբ որ լրագրողներս միշտ քողարկված կամ լղոզված նկարներ են դնում, այսինքն գիտենք որտեղ ինչը փակենք, որտեղ բաց թողնենք, իսկ այդտեղ ամբողջությամբ պարզ երևում է, պարզ տեղադրված է, կարող եք մտնել իր Edge-ը նայեք,
մայիսի 7-ին տեղադրված մի շարք նկարներ են։ Մենք դեռ չգիտենք ինչ նկարներ ինքը ընդհանրապես չի տեղադրել եւ ընդհանրապես մենք չենք կարող երաշխավորենք որ այդ նկարները ինչի համար է ուրեմն մյուս նկարները մենք չենք կարող երաշխավորենք որ այդ նկարը չի անցել երրորդ որևէ երկիր տվյալ պարագայում գտնվելով պատերազմական փաստացի վիճակում մենք չենք կարող երաշխավորենք որ ինքը չի տրամադրել երրորդ երկրին դա մեկ օրինակ է բայց նման օրինակներ կան Արմեն Հակոբյանին երկու հարց եմ տամ եւ դու թագուիկ ասես Արմենը անսպասելի չէ որ անդադ պետք է նշեմ բայց քանի որ ինչ որ մի ձևով դու ես նաև լրագրության մեջ Նիկոլ Փաշինյանին օգնել արդյոք պետք էր որ Նիկոլը լրագրող լինելով էս արելա նա դիտավորյալ է արե թե ոչ ընդհանրը դա ասում այո թե ոչ դիտավորյալ թե ոչ խնդրում եմ մեր Արմեն Հակոբյան լրագրող ինչքան արա ի՞նչ են շիվ իմ խոսքի ազատությունը Լավ Այո, Նիկոլ Փաշինյանը դեմատրություն էր։ Քաղաքականություն եկել է լրագրությունից, շահագործելով լրագրությունը որպես այդպիսին քաղաքական կարիերա անելու նպատակով եւ դա կնայտը։ Սակայն նրա լրագրողական մասնագիտական ծագումնաբանությունը աշխատում է ի վնաս լրագրության եւ լրատվամիջոցների եւ առհասարակ մեդիա դաշտի ու խոսքի եւ մամուլի ազատության։ Հայաստանի անկախության վերականգնումից ի վեր 1992 թվականից մինչ Թավշյա իշխանապողությունը կամ ինչպես ես ասում եմ Թավշյա անարյուն հեղաշրջումը նույնպես իհարկե եղել են ճնշումներ տարբեր լրատվամիջոցների եւ լրագրողների նկատմամբ եւ եղել են զանգվածային թակումներ ինչպես Տեր Պետրոսյանի օրոք 94 թվականին դաշնակցական մամուլի դեմ արշավանքը պետականորեն իրականացված եղել է ամեկ պլյուսի պատմությունը արդեն Քոչարյանի իշխանավարման շրջանում ու միշտ լրագրողների հետ խնդիրներ եղել են դա ոչ ոք չի շեղտում սակայն ասես դառը զավեշ լինի որ լրատվության խոսքի ազատության մամուլի ազատության լրատվամիջոցների ու լրագրողների դեմ ամենից ծավալուն եւ համակարգված ճնշումները իրականացվել են իրականացվում են այս թվում է թե լրագրողական ծագումնաբանություն ունեցող իշխանության պայմաններում պարագայում հիմնավորեն ինչի մասն է խոսքը նախ արդեն ունենք զրուցած եթերից որոշակերեն դուրս մղված նույնիսկ հանրապետական սփռման հեռուստաընկերությունների եւ ՀՀ2-ի հետ կապված պատմություն ունենք այլի ակումբի վրա այսպես ասած թիրախային ուղղված հարցակում ունենք կոնկրետ լրագրողների վրա մասնագիտական պարտականությունների կատարման ընթացքում կառավարության առաջ իրականացված հարցակում ես նկատում եմ մեր փոքր կանգնած լիասարությանին այո այս այդ դեպքն է բարձրաձայնել եմ որը մենակ էլ բոլորն էլ բարձրաձայնել են եւ որը իրավաքրեական հետևանքների փաստացի չհանգեցրել այստեղ ներկա չեն բայց բազմաթիվը եղել ուրիշ մարդկանց կողմից էլ բարի գիտեմ Իմ ասածը ինչն է, այս օրինակներ շատ կարող եմ տալ, երկար կարող եմ թվարկել, սակայն ինչպես լրագրողական, մասնագիտական, այսպես ասած, համքարության ներկայացուցիչները, լրագրողական կազմակերպությունները, այնպես էլ առանձին լրագրողներ, բարբերաբար բարձրաձայնում են այն խնդիրների, այն ճնշումների, այն ինչպես են ասում, բուլինգի, հա, այսպես ապելության իշխանական ֆեյքերի ուղղորդված այսպես հայհոյախառն բան ուղղորդման եւ այդ լրատվամիջոցների նկատմամբ հոգեբանական եւ նաեւ վարկաբեկիչ ճնշումներ գործադրելու դրսևորումների մասնա տեսեք այն պահանջը որը ներկայացվում է այս ստորագրահավաքով իհարկե ես չեմ կարծում թե այս որակի իշխանությունը կկատարի։ Ես չեմ կարծում, բայց ես պարտքս եմ համարում միանալ իմ գործընկերների արդարացի պահանջին, որովհետև ի վերջո մենք չենք պահանջում ավելին մի բան, քան մեր սահմանադրական իրավունքն է, քան մեր սահմանադրական պարտականությունն է հասարակության նկատմամբ։ Բացատրեմ, հասարակությունը ունի իրավունք տեղեկացված լինելու եւ տեղեկացված լինելու ոչ միայն պաշտոնական, այլև անաչար, այլ ընտրանքային լրատվական աղբյուրներից, դա կոչվում է տեղեկատվության, խոսքի եւ մամուլի ազատություն։ Եվ եթե Հայաստանը դեռևս գոնե թղթի վրա համարվում է
ժողովրդավարական պետություն, ապա դա ժամանակադրական յաբունք եւ լրագրողների դեպքում պարտական չէ տեղեկացնել հասարակությանը։ Այդ իշխանությունը բլոկում է այդ տեղեկատվության այլընտրանքային ազատ ստուգման տեղեկատվություն ստանալու հասարակության իրավունքը նման քայլերով, եւ դառնում է մի իշխանություն, որը 44 օր շարունակ իր հասարակությանը մի տուննավոր պահել է մոլորության մեջ, դնելով տեղեկատվության մոնոպոլիա, տուգանքներ սահմանելով այլ լրատվություն հաղորդելու վրա եւ կիրառելով դրանք եւ հանրագումարում ուրեմն խայտառակ աղետային բանի մեջ դնելով։ Այսքան ես այս կասե, ես միանում եմ միացեք սիրելի գործընկերներ, որտեղ սա իսկապես վեր քաղաքական եւ որևէ այսպես խմբակային խնդիր չէ, սա կարևոր խնդիր։ Լավ, առայժմ ստեսություն արդեն ասեցինք, որ միացեք, կոչ արեք, որ միջև վաղը կարող ենք այս նամակի տակ ստորագրել։ Նամակում, որը ուղված է վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին, ԱԳՆ-ի, ԱԱԾ-ի եւ ոստիկանության, նաեւ պաշտպանության նախարարությանը, ուղված է, կարող ես կարդալ, հա։ Չէ, նամակը չկարդալ, ես ուզում եմ նաեւ նշել, որ ԱԱԾ-ի, հա, ներկայացրած ազգային ժողով ներկայացրած նախագծով երկու օրենքները փոփոխություն կատարելու, որով հաստորեն սահմանափակվեցին ազատությունները եւ արգելվեց, հա, որպեսզի սահմաններ տարածքներում տեսա եւ լուսանկարահանող սարքեր օգտագործվեն ոչ միայն զբոսաշրջիկների եւ ինչ-որ բլոգերների կողմից, այլ նաեւ նման արգելքներ տվեցին լրագրողների համար, կոպտորեն խախտվեցին ազատության, ուրեմն, եւ սահմանադրության 42-րդ թվականին, ինչպես նաեւ տեղեկատվության ազատության մասին օրենքը։ Այստեղ առանձնացրել եմ, ուրեմն, սահմանադրության 42-րդ թվականը սահմանում է կարծիքի արտահայտման ազատության անվան տակ։ Յուրաքանչյուր ոգուն իր կարծիքն ազատ արտահայտելու իրավունք, այս իրավունքը ներառում է սեփական կարծիք ունենալու, ինչպես նաեւ առանց պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջամտության եւ անկախ պետական սահմանների տեղեկատվության որևէ միջոցով տեղեկություններ ու գաղափարներ քննելու, ստանալու եւ տարածելու ազատությունը։ Երկրորդ՝ մամուլի, ռադիոյի հեռուստաընկերության եւ տեղեկատվական այլ միջոցների ազատությունը երաշխավորվում է, պետությունը երաշխավորում է տեղեկատվական, կրթական, մշակութային եւ ժամանցային բնույթի հաղորդումների բազմազանություն առաջարկող անկախ հանրային, սա կարեւոր չէ, եւ կարծիքի արդեն ազատությունը կարող է սահմանափակվել միայն օրենքով, այն է պետական անվտանգության, հասարակական կարգի, առողջության եւ բարոյականության կամ այլոց պատվի ու բարի համբավի եւ այլ հիմնական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակով։ Խնդրեմ, այս դեպքում եթե լրագրողը գնա սահմանային տարածքներ եւ նկարահանի այն, ինչ որ տեղի ունեմ այսօր վարդեն 50-ունիքում, այս նշած, հա, ռիսկերից ո՞րն է ապրում, այսինքն իրենք շեշտադրումը տվել են պետական անվտանգություն։ Պետական անվտանգությունը ավելի շուտ խախտվում է այն դեպքում, երբ որ դու զրկում ես քաղաքականությունը, տեղեկատվություն ստանալու իրավունքից, հավասարական տեղեկություններ ես տալիս, ստիպած, հա, լրագրողը այս կամ այն ոչ հիմնավոր աղբյուրներից հիմնվելով ինչ-որ ինֆորմացիաների հրապարակում, ինչ-որ Twitter-յան, հա, մեդիապոխտից բանից տեղեկությունների հրապարակում, Telegram-յան, հա, աղբյուրն է, այո, Telegram-ը, Twitter-ը Հայաստանի համար գրեթե փակված է, ադրբեջանական ԶԼՄ-ներից է օգտվում, հղում տալով այն, որ ադրբեջանական ԶԼՄ-ները ինչ գրում են, փաստացի վերջում այդպես է դուրս է գալիս, մեզ մեղածում են մեդիա տերորի մեջ, եւ մեր հանրությունը այսօր գտնվում է բլոկադայի մեջ, փախուճապի անորոշության մեջ, դա է ազգային անվտանգություն, այսինքն մենք այսօր այդ բլոկադայով ավելի շատ ազգային անվտանգության խնդիր ունենք, որովհետեւ հասարակությունը ով էր այն ուրենսում, որ դեղատներում այսօր ավելի շատ սրտի տեղեր են ապրում, բանը Արմին են մեր կողմը, մեր սրտերի տեղեր են, հասարակությունը գտնվում է խուճապի մեջ, ինքը անորոշության մեջ, չգիտի ինչ, բայց դրանից բացի պրոֆեսիոնալ լրագրողը գիտի որտեղ ինչ է, չի խառնի սև լիճը, եսի ինչի է դարձնի հաշվով, եթե դու պարտավորվել ես իշխանություն ես, ինչ որ գործընթացներ ես տեղում, պարտավոր ես նաև հաշվի նստել քո հանրության հետ, ընդ որում այն իշխանությունը, որը 3 տարի չէ, 3.5 տարի առաջ եկավ, խոստանալով իր ժողովրդին, որ անաչառ է լինելու, ժողովրդական իշխանություն է լինելու եւ ամեն ինչի համար հաշվետու է լինելու իր ժողովրդին։ Եվ փաստացին այդ տեղեկատվության ազատության մասին օրենքն է այստեղ խախտվում, եւ մենք այսօր ոչ միայն, հա, ինչպես խոսքի ազատությանը,
ոչ միայն լրագրողների աշխատանքը նվաստացնելու խնդրի առաջ ենք կանգնած, այլ նաև մեր գործառույթը չենք կարող անել եւ բացի դա կոպտորեն ոտնահարվում է ոչ միայն լրագրողի իրավունքը, այլ յուրաքանչյուր այստեղ նստած քաղաքացու, որը չի գիտակցում դա։ Եվ ցանկացած քաղաքացի պարտավոր է նաև միանալ այսօր մեր պահանջի եւ պահանջել, որ իրեն օբյեկտիվ տեղեկատվություն տան։ Ես հույս ունեմ, որ ավելի մեծաթիվ լրագրողներ կմիանան, որտեղ այստեղ խնդիրը ոչ թե մերն է, եւ կներեք դուսերին կարող ասեն, այստեղ գալով ինձ ադաշենի չեն անում, այլ իրան։ Հա, բայց մենք արդեն բավականին մեծ խումբ ենք ավագել, 100-ից ավել լրագրողներ են, պարզապես ֆիզիկապես ծները բավականին հավաքվել են, չենք կարող, որտեվ աշխատանքի մեջ են։ Վերջին հաշվով մեր 4-րդ իշխանությունն ենք, եւ երբեւե 4-րդ իշխանությունը չի կարող իշխանանալ այդ որոշում ունենալ։ Ինչ իշխանությունն է լինի, Նիկոլ Փաշինյանի, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոշյանի, մեկ իշխան դիմություն ենք լինելու, որտեղ 4-րդ իշխանությունը կոչված է վերահսկելու իշխանությունների գործունեությունը։ Ես այսքան եմ կարող եմ ասել, հույս փայփայելով, որ մարդիկ լրագրողները պիտի դիտակցեն, որ իրենց աշխատանքի ձեւի այդ շահերից ավելի կարևոր է այսօր կանգնելու հայրենի օքին, եւ թերևս եզրափակենք, հավական ու երևի երկար ստացվի։ Հա, որտեղ 25 րոպե արդեն նկարել ենք։ Մենք կսպասենք վաղը, հույս ունենամ օրեցօր ծնյակնդի էֆեկտի նման մեր խումբը կմեծանա, իսկ ապա մենք ուժեղ ենք լինելու միասին։ Անհատապես ոչ մի բանի չենք կարողանալ հասնել։ Հայաստանի Հանրապետության անվտանգության անուն։ Եվ այո, իրենց սեփական երեխաների անվտանգության։